Աստու ձո խոսքյան պիտի գարտամ, գործ կարակերոց առաջին գլուխին, առաջին ուտը համարները։ Առաջին պատմությունների, ով Թեոփիլոս, աննման բաներուն վրա զորոնք Հիսուս սկսավ գնել և սորվեցնել։ Մինչև այն օրը, որ հոգուն սրպո միջոցով բադվեր դվավ իր ընդրած առաքյալներուն և համբարձավ, որոնց ինքսինքը ցուցուց կենտանի իր չարչարանքներեն եդև շատ աբացույցներով, 40 օրվա մեջ անոնց երևնալով և Աստծո թագավորության վրա խոսելով, և անոնց հետ մեկտեղ գտնված Ադենը գաբսպրեր անոնց, որ Երուսաղեմը չհեռանան, հավա սպասեն հորը խոստմունքին, զոր ինձ մեր լսեցիք կսեր։ Մասնզի իրավ Հովանես չրոմը գրդեց, բայց դուք ասկե շատ օրեր եդև, շատ օրեր չանցած, Սուրբ Հոգիով պիտի մգրդվիք։ Անոնք կար մեկտեղ կալով գհարցնեին իրեն ու գսեին, դեր Իսրայելի թագավորությունը այս ժամանակի մեջ նորեն պիտի հաստատես, և ասավ անոնց, ցեզի չվերապերիր ժամերը և ժամանակները կիդնալ, զոր հայրը իր իշխանությանը մեջ տրավ, բայց հոգուին սրբո ձեր վրա եկած Ադենը զորություն պիտի առնեք, ու ինձի համար վգաներ պիտի լինեք Երուսաղեմի մեջ, բոլոր Հայաստանի և Սամարիայի մեջ, մինչև երկրի ծայրերը։ Խոստումը դրված է, խոստումը գդարված է, աննույն Հիսուսը հոսը հիմա, և ուզե, որ մենք Սուրբ Հոգի խոստումը առնենք, լեցվինք Սուրբ Հոգիով, գարավարվինք Սուրբ Հոգիով, վգայենք, շարժինք, կալենք, ամեն բան Սուրբ Հոգիով, լեցունությանը, սրբությանը, զորությանը մեջ, սկսելով մեր Երուսաղեմեն, մեր անձեն, մեր դունեն, մեր հայրենիքեն, մեր քաղաքեն, մինչև աշխարհի ծայրը, ամեն։ Երեք շաբաթ առաջ հոգեկարստյան դոներ, քրիստոնե եկեղեցին դոնեց ադիգա աշխարհի ամենտեղ, բայց մենք ինչ պետք է ելենք, որ իրական բենդեգոստեմ ունենանք մեր ներկա վիճակը, որովհետև թույլ է աշխարհի ամենտեղ ճշմարտապար, և փամը չենք կրնարնել առանցին, և ոչ ալ ադիգա կործատրել, նույնիսկ եթե ըներու պարեգամությունը, մտադրություն ունիք, որ այո, ադիգա լավ գյանք մնե Սուրբ Հոգին լեցունության արդյունք եղող գյանքը, բայց այդ զորությունը դժբախտաբար կբաքսի մեզի։ Եվ անոր համար Մարկանեն արգս է, ուժով չէ, զորությունով չէ, հաբա իմ հոգիովս գսե զորացները։ Աշակերտները ինչ իրին և ինչպես արին այդ բանը, որպեսի պատրաստ լինեին Սուրբ Հոգիով, երբ որ Սուրբ Հոգին կա, Սուրբ Հոգին ընդունելու և անով կործելու, և ոչ թե մարդկային դրամապանությամբ, մարդկային ուժով, մարդկային ըսկացումներով, որ օր մգրնա բղբճակի վեր շատ զորավորը լար, շատ խանտավարը լար, հաջորդ օրը դժվարությունը կա, նեղությունը կա, հարազանք կա, մեկը կումասի ցխալ պամը խոսերը, հոգին ալգերտա, ավետարանչությունն ալգերտա, սրբությունն ալգերտա, ուրախությունն ալգերտա, բայց եթե Սուրբ Հոգիով լեցված ենք, ամեն բանի վրա միշտ հաղթական կլինենք։ Ուրեմն, ինչ էին աշակերտները, և ինչպես եղավ, որ գրցան աս ամենամեծ թանգագին խոստումը առնել, դիրանալ և կործատրել իրենց կյանքի մեջ։ Ամեն առաջ պատրաստված էին անոնք իրենց հնազանդությամբը։ Մեր դեր ասած էր իրենց Երուսաղեմը չհեռանան, հաբա սպասեն հորը խոստումքին։ Անոնք ալ հնազանդեցան և սպասեցին մինչև այդքան օրեր, 10 օրեր, 40-ն վերջը, 10 օրեր, և ահա եկավ և խոստացյալ Սուրբ Հոգին իրենց վրա դրվեցավ։ Պետրոս առաքյալս է, Սուրբ Հոգին իրեն հնազանդ եղողներուն դվավ, Պողոսս է, որ մի կինով, նա կինիով, հաբա հոգիով լեցվեցեք, Խորհրդ կարգելոցի մեջ և Եփեսացվոց մեջ են աս համարները։ Հավատացյալի համար որքան որ ամոթ և մեղքը կինով ծածրնան, նույնքան սխալ է Սուրբ Հոգիով չլեցվիլ։ Այսօր ճշմարտապես շատ հավատացյալներ կան, որ գսեն, ես արժանի չեմ Սուրբ Հոգիով լեցվելու, չի պիտի գրնամ այդ կյանքը ապրիլ, ասանք ինձ հանգիստ ցկեցեք,
Mek merjo vi gukam. Jef por nu tagam betke gudam. Jete jef pemen etse rutun betke gönen. Fals aveli pame çem gönlar. Nel vor da sur poki ile çunut yunu, çun yev gikori vor, çi gönlar gönlar. Fals iragan utunane vor, ammen mek havadatsyal betke sur poki ov letzvi. Jete guzek sur poki ov letzvi, anor helazan teluyek, anor esatsnero medigenelov. Եվ ադիգա շարունակ պետք է ենք, եվ Սուրբ Հոգին մարելու չենք, ոչալ դրդմեցնելու, Սուրբ Հոգին շատ ըսկայուն հոգի է, ամենաբզդիկ մեղքը, փարգուտյումը, մեգուն վրակից մը նախադագան, ծաղրագան խոսքը, մեգուն ժամատրություն դված է, չի կացիր, վերջներողությունը չես խտրեր, ով է որ արդեն ես ժամանակ ես պիծոհեի, բզդիկ պաներով Սուրբ Հոգին գրնա, Kaşvil ya bir zorutenen mezzergel. As mehkü biz diye çenk gırnarısır. As inçmanı vınaz çünü çenk gırnarısır. Almen pangene zamanakner pohvazen an zamanak urişer, harri dar yaraç urişer, hissun dar yaraç urişer, hink dar yaraç urişer, hima hakusnere pohvazen, yertevegü pohvazen, aycelutunere pohvazen, paregamutunere pohvazen, atin gankı mi pındırak ya mi agın garek mezbe, havadatsiyanlerle aspanlere sonlara. Բայց Աստված ուզեց, որ մենք իրեն հնազանդենք։ 2000 տարի առաջ կրված ճշմարտություն, այսօր ճիշտ նույն Աստվածը, նույն Սուրբ Հոգին, Հոսե, եւ ուզեց, որ մենք հնազանդենք Աստծո խոսքին 100%-ով։ Այսինքն չսենք, աս մեղքը բզդիկ է, կամ չէ ադիգա, ամեն մարդ գնե արդեն, ժամանակը փոխվեցավ, չսենք վնաս չունի, բզդիկ բաներու համար ալ, Աստված, այո, իր հոգիան գրնած մեզ զրգել, եւ İnksikniz Sürp Hokin anlazan tırlarov, Astudzan ergayetenen İnksikniz gözür genk. Poker, poker paner nar vınas kudan. Poker avazi hadik mi, gırna jamaçuiz mi? Milyon dolar arjo jamaçuiz mi gırna geçsin el, bordev dev mi kaçadze yev, ador aşkadan kö tatır tutsadze. Yam bizdik poşi mi, megun aç gırna gürtsin el. Bizdik mikrop mu var koşaratıcı bir yerde artık tecrübeler gidesin akit ne gönder. Gırna ampoç hıska mart mı dabalel anor arıne anor gen katına varelov yev mahvan bacarılar. Uramın bir yerine var hayra inç var gıse kit ne lov gıse. Heramana dar ir zinvorin gıramaye zinvoru çi hartsınır inç ya inç vasan kirav. Andiga kide var heramana dar kide Te inçu betke zinvoru inçine, ur yerta, inçpes aşkadi, inçpes var, inçpes tirk pırne. Hınazant devan irhor ornutyunu garne. Hınazant aşa gerdinar sur pokvin barkevinere, inçpes anjamanak arin, kani vor arak yanlere, aşa gerdinere, hınazant etsan hisusi badverin, hon geçek ispas etsek. Markaren gise, hınazant utyunu zuhen avege. Yev, taviti Sirdi jamanak, jamanak. Ուրեմն երեք տարի անցրև չեգավ, մինչև որ Թավիթ փնտրելով գցավ պատճառը. Երբ արգելքը վերցուց, Աստված օրհնության անցրևները տապեց իրենց վրա. Անազանդությունը քեդերը անաբադի գսարցնե, և չուրերու գնացները չոր երգրի, բդղապեր երգիրը աղի երգրի, անոր բնագիչներուն չարության համար Սամոս հարյուրյոթին մեջը կրված են։ Երկրորդ աշակերտները հավատքով պատրաստ էին։ Մեր դեր իրենց խոստացած էր հորը խոստմունքը։ Աշակերտներն ալ հավատացին դեր Իսուսի խոսքին և հավատքով սպասեցին, մինչև որ խոստմունքը գադարվի իրենց վրա։ Այս մասին խոսելու ադեն Դոնին մեծ և վերջին օրը մեր դերը սավ։ Ան որ ինձի կհավատա, անոր փորեն գենտանի չուրի կեդել բիդի պխեն։ Զայսը սավ հոգիին համար զոր իրեն հավադացողները բիդի արնեին։ Ողոսարակյալ օրենքի կացով, օրենքին ենտարգվող կաղադացի հավադացիաներում գսե, օրենքին քոր ձերով հոգին արիք, թե հավատքին լսելովը։ Նույն առակյալը Եպեսոսի մեջ 12 աշակերտներում գսե, երբ հավադացիք Սուրբ Հոգին արիք, սերը որ դեր Իսուս Քրիստոսի հավատացողը Սուրբ Հոգին գարնե, հավատքը ընդունիլ եւ վիրացնել ադիգա է Սուրբ Հոգով լեցվիլ, ինչպես փրկությունը բարձ հավատքով, նույնպես Սուրբ Հոգին ալ հավատքով գարնենք։ Փամը պիտի չնենք մենք, որ Սուրբ Հոգով լեցվինք,
hor kosmukne barkevne yevadiga mekmeyen vidarnek sonra garutçunu pınazan tutacağım. Simon mokre asparkev ve tramov arner uzet, paç hantiman vecav. Uramen belgnegoste naev havatki artünke. Yerort, növirman meç, növirumov ıspasetsin. Հնազանդեցան հավատացին եւ նվիրումով սպասեցին։ Գադարելապես նվիրված էին անոնք աշխարհային հաջույք, ընտանիք, կորց, տրամ, հանգիստ, քուն, իրենց անձեր, իրենց բարեկամներ, ասկը, ամեն ինչ, որ մարդիկ ունին սովորականը իրենցն էր, որ վայելք է, առանց խնայելու այդ բոլորը մեկ կողմ դրին, նվիրեցին եւ նվիրվեցան, բարբեցին եւ բարբեցան, զոհեցին եւ զոհվեցան, աստվածալ իրենց բարապ ամանները լեցուց, իրենց զոհին վրա գրագիչեցուց, այն նույն աստված ոս է այսօր, ասպզդիկ խումպին գրնա սուրպոքյով այցելել, եթե մենք բադրաստվինք և ասպայմանները, որ դագավի միջ շարունակենք, գադարենք իր պարկին համար։ Բողոսարակյալի փորձառությունը նույնն է, դեր ինչ կուզես որենեմ, այս լման նվիրումը իբր բարապ աման դրվիրը բաջար եղավ, որ աստված զինքը լեցնե եւ կործածե։ Աբրահամ եւ Աննա հինգ դագարանի մեջ կտեսնենք, իրենց զավակները դվին նվիրեցին աստուծո։ Աստված անոր փոխարեն իրենց դվավ։ Մովսես, Եգիպտոսի կանցը, պարկը, հաջույքը, բոլորը զոհեց աստուծո։ Անոր ժողովրդին հետ չարչարվելու օժարեցավ անաբադի մեջը։ Եվ երբ որ այդ բոլորը հրավ, աստված զինքը լեցուց Սուրբ Հոգեով, աննման մարգարեմ եղավ։ Մեր ասկի մեջ Գրիգոր Լուսավորիչ, ինքսինքը իր գինը, ընտանիքը զոհեց, ոչ մերցնելու իմաստով, այլ իրավունքներին վազ անցավ, թիրք չի պնդրեց, տրամ չի պնդրեց, նեղության հոժարեցավ, աստվածինքը լուսավորիչ դրավ, մուդի ամեն մեծ ավետարանիչ, ամեն բանը մեկ տներով, աստուծոն վիրեց իր գյանքը, աստվածինք իր հոգեով լեցնելով 100 միլիոն ժողովուրդի իր գյանքի ընթացքին քարոզելու առիթ տվավ իրեն։ Դարձյալ Ռոմ Սինցինդորֆ Ստենբերգի գողմերը շինված Քրիստոսի նկարը, երբ որ տեսավ, շատ աստվեցավ, և անոր դակ գրված աս խոսքերը գարտալով, «Ես իմ կյանքս տվի քեզի, թուն ինչ տվիր ինձի, որ երկին մեջ հագերկենք»։ Անմիջապես բացականչեց, ասիկա ճշմարիտ է, ուրեմն իմ կյանքս նվիրված է անոր, որ այսքան ցավեր գրնաց ինձի համար, և իր բոլոր հարստությունը, իր հաջույքները, աշխարհի պարկը, բոլորը Քրիստոսին վիրեց, աստվածան զինքը լեցուց օրհնեց և շատ օգտակար մեկ եղավ եկեղեցի պատմության մեջ։ Եվ ինքն էր, որ մորավյան եղբայրներու միությունը հաստատեց, զորացուց պատմության մեջ անոնց ծառայությունները աննման են։ Աստվածաշունչի և եկեղեցական պատմության մեջ Սուրբ Հոգեով լեցված բոլոր մարդիկն գադարյալ նվիրված էին, ինչպես գրված է Աստծո խոսքի մեջ, «Լան բաց կուպերանդ, ես զանգա պիտի լեցնեմ»։ Ասիկա շատ դրամապանական է, եթե ամանը բարաբ է և մաքուր չէ, չի գրնար լեցվիր, և գամ խողովակն ու որում պերանը քոց է, անգեչուր չի գրնար հոսիլ, որպես երթաօրհնությունը լա։ Եթե մենք գադարյալ նվիրումով չնվիրվինք, Աստծո օրհնությունները չենք գրնարանել։ Այսօր համար մենք պետք է պատրաստ լինենք, ինչպես Դավիթ թագավորը գսե. «Այս օր ցեզմե իր կամքով է դերոջ ընձադվող ով գա»։ Աս կոչին շատեր պատասխանեցին, «Իմ պատասխանս, քու պատասխանդ այսօր ինչ է»։ «Հոժարենք կյանք, մարմին, մեղ, գիտություն, հարստություն, հաջույքներ, բարեկամներ զոհելու, նվիրելու, ամեն բանի վրա սրբություն դեարն կրելու»։ Անադեն Սուրբ Հոգին գիչնա, գլեցնեմ է, Սուրբ Հոգին խզրություն չի տներ։ Նոր աբաշխարեց մեկը, որ հեթանոս էր, աբաշխարեց, Աստծո խոսքը լսեց, նման նվիրվեցավ, Սուրբ Հոգիով գլեցվի, 40 տարու հավատացյալ մը, որ ինքսինքը միշտ միջավայրին էր անհանգ վիճակի մեջ տրած է, որ շատ դարբերություն չլա, որ չի ծաղրեն, նեղություն չի տան իրեն, անիկա գրնա գործընցունեն Սուրբ Հոգի լեցունությունը, զորությունը, վգայությունը, ավետարանչությունը, հոգիներ պրգվիրը, ատնոր աբաշխարած հեթանոսը գրնա մեծ կարուզիչ մնար, աստված խդրություն չի տներ, կարևորը մենք պատրաստ պետք է լինենք։ Դարձյալ աշակերտները միապանությունով պատրաստ էին, խորտկարակելոց առաջին գլխու մեջ կտեսնեք, անոնց ամենը միապանությամբ վերնադուն եկած էին,
Հիսուսի համբարձումներ վերջը, առաքյալները, Մարիամ և 120 հոգիներ, բոլորը միապանած էին հորը խոստումը առնելու համար, անոնք իրարու հետ հաշտ էին, իրենց սրդերու մեջ իրարու հագարագություն, արարգություն չունեին, մեկ սիր, մեկ հոգի, մեկ նպատակ, մեկ նշանապանով, ամենալ Սուրբ Հոգին գսպասեին. Ահա վասիկ Բենդեգոստեն աս միապանության արդյունքն է, ուրիշ անգամ թարցյալ երբ միապանությամբ կաղոթեին Սուրբ Հոգին գրգին թափվեցավ, սենյակը շարժեցավ, ամենալ Սուրբ Հոգին ուրեցվեցան, արդեն մեր դերը խոստացավ, ուր երկու կամ երեք հոգ, եթե միապանին, ամեն ինչ բանի համար որ խնդրեն, պիտի լինի անոնց իմ հորմես, Աստված անհատ մգրնա օրհնել և Սուրբ Հոգին ուրեցնել, բայց միապանական աղոթներ օրհնությունը շատ ավելի մեծ և աստեցիկ կլա. 1739-ին Ջան Վեսլի օրով 60 եղբայրներ միապան գաղոթեին, մինչև գիշերվան, ես գիշերեն վերջ ժամը 3-ը, Աստուծո զորությունը հրաշալի գերբով իջավ իրենց վրա, անոնց աղոթներում պատասխանեց, ամենց որ երբ Սուրբ Հոգին իջավ, շատերը սկսան ավաղագել, իրենց հորդահոս ուրախ ուտենեն, շատեր քեդին ընկան, հետո միապան երկեցին, գկովենք քեզ ով Աստված, և գիզանչնանք քեզ իբրև մեր դերը. Մենք Աստուծո զավակներ, Քրիստոսի աղոթքին համեմատ, մեկ ենք իրարու հետ, սրդով միապանենք, իրարու հետ մեր խնդիրները գարկատրածենք, գրնանք միասին հաղորդվիլ, զիրար գրնանք հաստատել, գրնանք կործակցիլ իրարու, գրնանք իրարու կործին, իպր մեր կործին այլ, գրնանք իրարու հետ ձունգ ձունգի կար միասին աղոթել, ով Աստված, թում մեզ այցելը, քու հոգիդ մեր վրա թափե, երբ Աստված այս մեկությունը և միապանական աղոթ կգրեցնե, իր խոստումը կգադարե։ Հինգերորդ, անոնք աղոթքի և աղաչանքի մեջ պատրաստ էին, կոշկարակոլցի մեջ կգարտանք, ամենը միապանությամբ միշտ աղոթք և աղաչանք կնեին, անոնք չէին գիտեր, որ դա սորեն պիտի գա Սուրբ Հոգին, այդ Հիսուսի դասակցությանները, բայց շարունակ և հարադևորեն աղոթեցին, մեկ օր չեկավ, երկու օր չեկավ, մինչև որ արին շարունակեցին, ինչպես որ մեր դերը ասած էր, որչապ ավելի ձեր հայրը, երկինքեն Սուրբ Հոգին պիտի դա անոնց, որ իր մեկը խնդրեն, ամենադեր ամեն դեղ ամեն տարու մեջ, ճշմարիտ Բենդեգոստներ, հոգեկարուսներ, Սուրբ Հոգի իջնալը, ասպես շարունակական աղոթքի և աղաչանքի պատասխաններ եղածին, մեր դեր Հիսուսնալ աղոթելու ժամանակ երկինք բացվեցավ, Սուրբ Հոգին մարմնավոր երևույթով աղավնիի պես անոր վրա իջավ, Չարլզ Ֆինի մեծ փաստաբան, շատ հարուստ մարդ, սկիզբ անհավատ, իր փրկը վերեն վերջ անդարմը գնաց և աղոթեց, անգևերջ իր սենյակը և աղոթեց, սենյակը լուսավորվեցավ և Սուրբ Հոգիով լեցվեցավ, Դակտր Թորի եղբայրներով աղոթելու ադեն, շապատ գիշերմը, Աստված այցելեց իրենք, իր հոգիով ամենալ լրեցին, հետո Դակտր Թորի բոլոր աշխարհ երթալու կարոզելու առաջնորդություն արավ, 100,000-ը ավելի մարդիկ փրկվեցան անոր արդյունքովը, Դորոթեա Թրուդել, ուրիշ զվիցերացի հոգևոր քույրմը, Սուրբ Հոգիով լեցվելու համար շատ խորունգ փափաքող աղոթեց, Աստված ի պատասխան Սուրբ Հոգիով լեցուց, և անոր հետ միասին բժշկության բարգև անդվավ, շատ մարդիկ բժշկվեցան, Հակոբոս Առաքյալս է, չեք առնել, քանզի խոստումը չեք խնդրել, ներկայիս ամեն բանի ժամանակ ունենք, սակայն աղոթքի ժամանակ չունենք, ամեն բանի համար հանգիստ եք, իսկ աղոթելու համար հանգիստ չենք զգալ, թերևս շատ դեղեր հանդիպած եմ, որ հավատացյալ է ժողովի չի կար, ինչ կա, այսօր քիչ մի շատ հաջախորդ եղավ, հոգնեցա, պետք է դուն երթամ, դուշ մարլեմ, քիչ մի հանգիստ ունեմ բարգեմ, ժողովը վնասություն կսպասել, կամ գարձեմ հարփուխ պիտել, եթե հարփուխ ես, հարփուխով եք ուր, օրհնություններ առ, Աստված քեզի հարփուխին առ միջոցը կգտնա, բայց մենք միշտ կպնդրենք պատճառաբանությունը, որ հերու մնանք, աղոթաժողովեն, հավատացյալներ ներգայացնեն, աղոթքեն, ծոմաբաղութենեն, նվիրվելեն և Աստուծո խոսքին վկաները լալեն, անոր համար Աստված մեզ չորներ, անչափով որ գուզեր օրհնել, բայց մենք առիթը կփախցնենք, 6-րդ խոստումը սպասելու մեջ պատրաստ էին անում, Հիսուս ասաց էր, հորը խոստումքին սպասեցեք, անոնք կարը սպասեցին և խոստումը ստացան, Աստված
Zinke ir hostum neroper novnerun, yev ispasovnerun gihasli, yev gokne, yev angareli paneri gareligine. Hagop nabedine var, espeser. Tun esir anşuş kezi parik bidinem, astuzok hostu. Usti gadare hostumu. At kişer homminaz, ispasets. Astuduhet mardin çetsal, minçe bor anunu pohvetsal, haktets ornu vetsal, zastvats desal. Yev panuelin hassal. Aysinken astuzo yerese desnelu. Երգը մարգարեն, երբ այդ հրճագավոր զոհը մադուց լերան վրա հետանոստրուն արջև, աղոտ գավ գրագին վրա և սպասեց, գրագը սպասեց, գրագը իչավ, զոհը լապեց, ժողովուրդը երգր բակեց, Իվան Ռաբերտս 13 տարին էր աղոտեց և սպասեց, վերջավես որ մի եկեղեցի մեջ, բադվերին աղոտած ադենը, դեր մեզ ձրե պարով, ինքնալ ձրի լսկսավ, նստարանեն վար իչավ, հազիվ թրնեցին զինքը, Եվ աստուծո հոգին աստծրած եւ խոնար եղբոր սիրտ է լեցուց։ Արդյունքը Ուելսի արտմությունը, որ մինչեւ այսօր եկեղեցական պատմության մեջ անգլիո հարավը նշանավոր է։ 20,000 ժողովուրդ քիչ ժամանակի մեջ ոչ թե միայն ավարտվեցին, եկեղեցին անդամ եղան, անոնց մեջ ալերնան միսիոնար եղան։ Վերաբերվել է Բրումարտ, մեկուկես տարի աղոթեց եւ սպասեց։ Անգե հետո Աստված ինքը լեցուց եւ բժշկության բարգեւան դվա։ Արդյունքը մեծ աստուծություն Գերմանիո մեջ, Եվրոպայի մեջ, Ամերիկայի մեջ, ամեն ոմե մարդիկ քարով բժշկվեցան։ Ասի ճշմարիտ բժշկությունը սրաները ոչ թե խապեպա երևույթով եղացմաներ։ Անցյալ թարերում մեջ ասպաներ եղան։ Բենդեգոստեն հարադև աղոթող եւ սպասողներուն կդրվի։ Ճշպախտապար մենք հիմա ներգայիս մեքենայի թարու մեջ կաբրենք։ Միշտ վազել գա։ Սպասող անտարտ վիճակ չունենք։ Շատ անդամներ գաղոտենք, բայց մեր աղոտքին պատասխանը չենք սպասեր, չենք հարադևեր, շուտով գտուննանք։ Այսօր համար կզրկվենք օրնություններին։ Մեծ կործեր, մեծ ժամանակ կուզեն, մեծ օրնություններան հարադև աղոտել և սպասել, ատպես կարելի են։ Նայեցեք Մովսեսի ձեռերուն, որոն լեր եղածեն իրենց հետ, իր Մովսեսի հետ։ Չսպասեցի Մովսեսի լերնեն իջնալուն, իրենք շուտով իջան և գրաբաշտության զոհ կացին։ Պետրոս և Հովհաննես առաքյալներ հարության օրը քերեսման վազեցին, բայց քանի որ Հիսուսը չի լսան, շուտով ետ իրենց տեղը դարձան։ Մեկ հոգի, Մարիամ, հոնգեցավ, սպասեց, համբերեց, մինչև որ Հիսուսը տեսավ, և այն օրը հարության առաջին ավետապերը եղավ։ Յոթերորդ լեցվելու համար Սուրբ Հոգեով խոստովանելու և խնդիրները սրբակրելու պատրաստ էին։ Այն օրեր Աստծո խոսքը ասեց. Ելավ Պետրոս աշակերտները մեկը. Մինչև այս ադեն դագավին Պետրոս մեջտեղ հրած չէր, ուրանալեն վերջ այսինքն, թեպետ դեր Իսուս ինքը պաշտոնապես խոստովանել ցուցած էր. «Տուն զիս կսիրես» գրկնելով, ասի գա միայն յոթը աշակերտներու մեջ եղած էր, ուստի պետք էր, որ մեծ բազմության առջև ոտքի ելներ, որպեսզի որպես մեծ առաքյալ և ելավ, վգայեց, այս ելնելովը ցուցուց, որ ինքը շտկված էր Աստուծո հետ, և ութայի խնդիրնալ բարձրապանեց մարգարեական խոսքերով, թե ով էր և ինչ եղավ։ Անոնք, որ Սուրբ Հոգեով լեցվիր գուզեն, նախ իրենք ոտքի ելնելու են և գիտնալու վգայելու, թե իրենք ով են, ինչ են, ինչ եղան, ինչ է իրենց վիճակը, ինչ է իրենց վիճակը։ Եթե խոստովանելիք պան մգա, խոստովանելու են։ Եթե շտկվելիք պան մգա, շտկելու են։ Որպեսի միտկեր հանդարդին, սիրդերը շտկվին։ Հաջախ սխաններ գնենք, գարերի վեստան աստուրաչակը խոստովանիք, բայց քանի որ ուրիշները դեղյակ չեն մեր խոստովանության, մեր մասին սխալ գարձիկ կունենան, և այս պանը միապանական աղոտքի և Սուրբ Հոգուին թափվելուն արգելքը։ Նախ շտկվե, նախ խոստովանե, բացադրե խնդիրը, որ արգելք մչունենաս Սուրբ Հոգեով լեցվելու։ Ութերորդ, վգայելու և կործելու պատրաստ էին։ Պետրոս ոտքի ելավ, խնդիրները լուսաբանելը վերջ, անմիջապես Քրիստոսի հարության վգա և առաքյալ լալու մարդ պնդրեց։ Թեպետ այս պնդրությունը Աստուծո շատ հաջելի չեղավ, առաքյալներ քիչ արագ էին ընթացը, բայց Քրիստոսի կործն էր, որ գուզեն առաջ տանել, նպատակը բարի էր։ Անոնք Աստծո կործը անչափ կսիրեին, որ չէ թե միայն իրենք համագուզեին, որ ուրիշ շատերն են Հիսուսը կարոզեն։ Սել գուզեմ, որ ասոնք կործելու պատրաստ էին, թեև գարողություն չունեին։ Անոր համար Սուրբ Հոգին եկավ, Սուրբ Հոգին եկավ, որ զանոնք կործած է։ Մեր դերն այսպես ասած էր,
հոգվույն սրբոցեր վրա եկած ատենը զորություն պիտի առնի ինձի համար վգաներ բիդրլակ Երուսաղեմի մինչև երկրի ծայրերը եթե մեկը սուրբ հոգով լեցվիլ գուզե կորձելու փափակ աշխատելու սիրտ վգայելու միտք ունենալու է աստված իր հոգին ձույլերուն չի դար սուրբ հոգով լեցված սելու համար հոգին չի դար որ մեկ ինքսինքը կովե որ սուրբ հոգով լեցվեցա ինքսինքը եւ ուրիշ բաներ կարոզողներուն ալ չի դար հա բա միան անոնց որ աստուծո կորձը կորձելու պատրաստ են եւ խաչյան քրիստոսը կարոզելու համար քրիստոսի վգաները լալու պատրաստ են անով քրիստոսի տադը գշահվի եւ հոգիներ գպրգվին եւ աստված գպարավորվի եղբայրներ եւ քույրեր ինչ ընեմ որ սուրբ ոգով լեցվիմ աստուծո օրհնության արժանանամ եթե այս մեծ կարեւորն ութով սպաղածես քեզիսեմ նոր պամը պիտի չնես Քեզմե առաջվաները ինչ որին տունան նույնը բիդնես ինչպես հիշեցինք դեսանք ասկերած սուրբ քրոց եւ եկեղեցական պատմության վկաներով այսօր մեր պետքը ճիշտ անոնցպես նույն սուրբ ոգով լեցվելու է սուրբ ոգին տարը չանցավ այսօր ավելի պետք ունենք սուրբ ոգի քան 2000 տարի առաջ քան 100 տարի առաջ վարդապետական խնդիրները քաղաքապարները վիճապանությունները խումբի բարձանքը մենք լավ ենք մենք ճշմարիտ ավետարան չտրուն գնանք մենք ասենք չեն գնել միշտեր ուրիշ բաներ գնել սխալ բաներ գնել մեծության հովերը մեր անցյալի փորձառությունները մեր գիտությունները մեր ցիրքերը մեկ կողմ տնենք մեր ահկածությունը մեր ցախողությունը եւ անհաջողությունները մեր դժգարությունները մեր բարապությունները լավ հասկնում եւ մեզ դուրս մեր ժողովրդին տեպի աշխարհ երթալը եւ մարդոց տեպի ծժող վազելը նկատի առնենք մեր շուրջը ամեն օր մի քանի հազար մարդ կմեռնի անոնց քանի հազար իրավ աբաշխարած է քանի հազար երգիք երթա մնացյալները ան որ Իսուսը փրկիչ ընդունած չէ մեղքեր խոստովանած չէ բարի էր մեծ մարդ էր համասարանի նախագահ էր միլիոնադեր էր Տբրոց որբանոց եկեղեցի կառուցան էր դվածը Եթե Հիսուսի անունով լվացված չէ ծժող կերտ ամեն օր մի քանի հազար հոգի ինչ գնանք մենք անոնց համար որ մենք եւ կարենանք այդ մարդիկ ըլլալ որ գրնանք մեր վկայությունը սուրբ ոգով լեցված ուրիշներուն աստեցի գլա որ մեր եղբայր քույրեր օրնվին եւ թե ուրիշներու փրկության միջոցը լինենք մեր Ձեր Հիսուս Քրիստոսի կալուստը փոթացնենք Երկին բարերը գսեն հոգվով լեցվիլ ով փապակողներ բարբուվեցեք որ դեղ բացվի նվիրեցեք իրեն ձեր սրդեր հավատալով պիտի լեցվի Եգուր լեցուր զի սուրբ ոգի սկսե իմ մեջս կործըդ օրնության դուր ինձ որ միշտ հաղթեմ մեղքի զի կհավատամ սուրբ խոստմանդ Էլմաջյան երկարանին մեջը սուրբ ոգով լեցվիլ ամեն հավատացյալի բարդականությունն է չի հավատացյալ որս էս աբաշխարեցի երկինք վերթամ սուրբ ոգի բանան քերքից չի կար ճշմարիտ հավատացյալը գիտե որ սուրբ ոգով պետք է լեցվի գիտե որ աստուծո հաճելի սուրբ կյանքը միտքով գամքով ճշմարիտ եկեղեցի երթալով միայն գարտալով հոգևոր քրկեր գարտալով հոգևոր վիդեոներ դիտելով չլար ներքին փամը պետք է որ Գարենա հավատացյալը վգայել խոնարհությամբ, որ իր կյանքը սուրբ ոգիով կգարավարվի, սուրբ ոգիով լեցված է։ Շատերը գիտեն, ուզեն լեցվել սուրբ ոգիով, բայց նույն ադենա քիչը իրենց անձնական ճաշակն ալ մեջը տնել ուզեն, իրենց անձնական կյանքն ալ, նաև ես առաջ ամիս անգամ եկեղեցի ելտայի, ամեն գրագի գուկամ, Երբեմն պետք է լինենք շաբթի արգուկամ, բայց ամեն անգամ մի ակնկալեք, սպաղած եմ ես, շատ ամեն բանի չեմ գնահատել։ Սուրբ ոգով լեցված անձը շաբթի արգուկա, երեք շաբթի արգուկա, ամեն օր 5 գլուխալ, 10 գլուխալ սուրբ գիրկը գարտա, թերթի գալ կպաշնե, գայցելեալ, ձոմաբաղությամբ սպասել, որ դերս ինք ավելի լեցնե, ոչ թե մեր անձնական ճաշակով առաջնորդվենք, հապա սուրբ ոգով Սուրբ ոգին չի գրնար լեցնել մեկը, որ իր միտքը տրած է ասինչ բան անել։ Եթե գուզես տունալ եկուր հետս մեկ սուրբ ոգին գսենք, եթե չես ուզել ես նորեն պիտի երթամ, ադինչ տեղը պիտի երթամ, ադինչ անցը պիտի տեսնամ, ադինչ անցին հետ պիտի ամուսնանամ, միշին հետ կործինգեր պիտի լնամ, չեմ ուզել, որ ամեն բան մարդ խառնվի իմ կործերուս։ Սուրբ ոգին
mes ammentsevov gör na surp anarat bayl asas kharimech yev ammenen bars havadatsyalo surpok yevletsvats gna aveli kortsnel missionaragan korts avedaranchagan korts hokiner pergel heravor deger havadatsyalorom arotel kan mets nishanavor karozichme vor 5-6 adam di dosuni surpirkin hamarner nan kotskide yete surpoki nuyle sunutchune shuni astvats khdurchun chitner yev vor antsnagan voroshumnere Kiç mahacu, kiç maşkarik yank, at poloru mekti gütünenk, anaden astvat mez, irçerki meç garnir borne. Asor, çat havadat zanner, guzen surpok öğretsvil, pats at haceli, zoravor, horun yankı, çiga erens meç. Vorda, irenk guzen surpokin garavar elev, astvat çi hacir. Yer surpokin guka, Ամենա փորձառու, ամենա սուրբ գործված հավատացյալին կարոզիչին, ամենա խոնար երևցած մարդուն սուրբոքին ամեն բան ինքն ցեր կգարնա։ Ինք քեզի գսել երբ բիդի այցելես, որոն բիդի այցելես։ Ինչպես բիդի վարվես ուրիշներ ունեն, ինչպես ավելանացություն բիդնես, ուր բիդի երթաս ավելանացություններ, որոն թերթիկ բիդնես։ Սուրբոքին ամեն բան գնա եւ ոչ թե մեկ սուրբոքին գստորվեցնենք։ Երբ մենք մեր սենքմեկ բյան քինդերը մենք ենք սաս 30 դարով հավատացյալ եմ ապ բոլորը սածներդ գիտեմ արդեն աղոտքի զորություն չլար ներքին ուրախություն չլար դխուլ դապակ մի օրինակ հավատացյալի գանք նո վրա սուր աշխարհի մեջ ամեն դեր լեցուցած է շպարտոպար այսինքն սուր փոքին մեզ կորձադեր ու դեր մենք ուզենք սուր փոքին կորձադել եւ աջիգա աստուծո հաջելի չէ ուրեմն սուր փոքով լեցվիլ այսօր ամենը սկանչված ենք Եվ սուրբոքյով լեցվիլը շատ թյուրին պամմն է, անգամը կարոզիչ մասնիչին շուրջ կարոզել են վերջ, ասին լավ ինչպես պետք են ենք, սավ մեր մտուրս է լանք, եվ պոլոր ժողովուրդը պագը, լերնային դեղմն էր, հոն պոլորը հավակված էին, սավ եթե սուրբոքյով լեցվիլ գուզենք, պետք է աղոտենք, սուրբոքին բադրաստ է արդեն, հիմա հոս է սուրբոքին, սուրբոքին գուզե մեր մեջ կան, Եթե սա մեկը գուզե որ գյանքը շարունակի, ինչ պետք է, շունչ պետք է առնի։ Եթե մեկը շունչ չառնի, գդրե շունչը, մի քանի վարգան վերջ, վերջ։ Սա ճիշտ ատպես, Սուրբ Հոգինալ գարձենք, որ օդ է Աստուծո գողմեն ղրգված, մեզ թարմացնող, մեզ գյանք տվող, Սուրբ Հոգին իմ ապադրաստ է։ Ամեն ասսավ, ատ բարձ հավատքով, ճիշտ խորուն շունչ առնենք, աղոտենք, ով դեր, Ես պատրաստ եմ, որ Սուրբ Հոգին կա եւ զիս լեցնե, իմ կյանքս կրավե, ամեն բան իր ձեռքը լա։ Այդ Սուրբ Հոգին ասե իմա, ոե եվ մեգը, իր նստած տեղի մեջ, եթե ես ով դեր, ես կուզեմ Սուրբ Հոգով լեցվիլ, բարակաները, անցյալը մործիր, դժվարությունները մործիր, ձանգրողները մործիր, նախադողները մործիր, քու անցնական դժվարությունները մործիր, Սուրբ Հոգին հոսը մեզ լեցնելու, մեզ պատրաստելու, որ գարենանք մենք Ավետարանչության սուրբ գործով մեր շուրջը գտնվող գործովը ոգիներուն աստեցություն ցկել։ Առանց Սուրբ Հոգի ամենաբերջախոս կարոզը օգուտ չունի։ Ամենանշանավոր կարոզիչը օգուտ չունի։ Բարձ եղբայր ու քուրմ Սուրբ Հոգի օդեցված գնա այցելել դումը, հիվանդանոցը, ձերանոցը։ Եվ մեկ օրվա մեջ մեկը ավելի անցել գնանա աշխարհել, քան թե մեկը որ դասը դարի անոնց իբր հոգևոր հովի վեր, Եվ դակավի մեկ հոգի չամաշվարեց։ Պախտադություն չեմ ուներ, աչկիս աչէ ոչ մեկ կա, ոչ մեկ դազմագերվություն կա։ Բարձ ինչ որ աստո խոսկը գսի անել, Սուրբ Հոգեով լեցված մեկ արդեն չի հվարդանար, չի պատմեր, ասանգրի երեք տացի դասը հոգի ապաշխարել, կարոզիչը տեր թող երթա կարոզի արդյուկ չի կա, ես տեր երեք ամիս առաջ ապաշխարել էի, հիմա կացի 30 հոգի Հիսուսի բերի։ Եթե արագ բալեր լսեք, գիտեք, որ այդ Սուրբ Հոգի են չէ։ Սուրբ Հոգին հմարձության ռեկլամի հոգի չէ։ Սուրբ Հոգին խոնարհության հոգի է, սրբության հոգի է, զորության հոգի է, Հիսուսի կարուստին պատրաստելու հոգի է, այդ հոգին իմ ոսը։ Եթե գան անցել, որ դագավին աբաշխարած չեն, աստերեն թուրսնու է լակ, գամ դուներնիտ կացեք, հոն աբաշխարեցեք, ուր գուզեք աբաշխարեցեք, բայց այսօր աբաշխարեցեք, սիրտներնիտ Հիսուսի դվեք, քանի որ շատ մոդադրն են Բիդիկա Հիսուս վերաթարնա ինչպես խոստացած է, անգևեց թուրը բիդիկոցվի։ Հիմա պաց է թուրը, հիմա խաչյար Հիսուս կսը, որդյակ, հուսիրդըդ ինձի դուր, կու մեղկերդ ինձի դուր, կեզին որ գյանք կպերեմ, ուրախություն կպերեմ, կեզ սուրպոքյով գրեցնեմ, ած սուրպոքին հիմա բադրաստ է մեր մեջ ներկործելու, եթե մի այն մենք հոժարինք լման նվիրվելու, իր պարկին համար, ամեն։
Բեղկերոն ցանկդրում եմ գործված հոգիներուն տուն սիրեցիր, խղճացիր, գումիածին որդիդ գրգեցիր, չխնայեցիր, որ եկավ մեզի համար խաչապայդի վրա իր անկինարյունը տապեց, որպեսզի ամենով վրանով հավատա չգործվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Նաև հավատացյալ կուզավակներդ առանց Մխիթարիչի չցկեցիր, Սուրբ Հոգին գրգեցիր, որ աս չար աշխարհի մեջ կարենանք սուրբ կյանքեր ապրել, աս չար միջավայրի մեջ կարենանք քու կամքդ կատարել, խոնարհությամբ, սրբությամբ, բայց Հոգին զորությամբ։ Մենք մեր կյանքերը որպեսզի օրինակ լինեն, և մեր շուրջը, մեր վկայությունը աստեցի գտնել, որ 60 ցերկերով կարենանք քեզ թիմավորել։ Գաղութեմ մեր շրջակա երկիրներում, մեր երկիր համար, որ խաղության մեջ պայես, աշխարհի մեջ ամեն դեր կուզավակներդ հաստատ պայես, ամեն օր անոնց թիվ ավելցնես, Սուրբ Հոգիի զորությամբ, ներկործությամբ, սրբության, վկայության և Հիսուսի սպասելու մեջ, երբ որ կաս, մենք պատրաստ ենք 60 ցերկերով քեզ թիմավորենք, կուպարքիդ համար, ամեն։